կոնտակտների հայտնաբերումը եւ ինքնամեկուսացումը ամենակարևոր գործիքներից մեկն է, որպեսզի կտրենք վարակի տարածման շղթան, երբ որ մարդը իր առօրյայում ունենում է մեծ քանակությամբ կոնտակտներ, այդ դասական մեթոդը, այսպես անվանենք դա ձերքով հայտնաբերման մեթոդը, ֆիզիկապես դառնում է անհնար։ Երկու պատճառով, որ այդքան մարդ ուղղակի մենք կարող չունենանք, ով կարողանա տասնյակից ավել կոնտակտների զանգի գտնի, եւ երկրորդը մարդ ուղղակի կարողա չհիշի, թե ինքը օրը, ասենք 3-4 հոգուց ավելա շփվում, ինքը ուղղակի ֆիզիկապես կարողա չհիշի, դե ում հետ եմ շփվել, հասկանում եք։ Եվ ստեղ օգնության է գալիս այդ թվային գործիքները։ Եվ այո, եթե թվային գործիքները լավ կիրառվում են արդյունավետ, դա օգնում է։ Տեսեք, ես նշեցի, որ եթե այդ 3 կոմպոնենտը իրար հետ կիրառում ենք, 67%-ով ենք նվազեցնում այդ փոխանցման հավանականությունը։ Եթե կիրառում ենք առաջի 2 կոմպոնենտը, այսինքն դեպքերի ակտիվ հայտնաբերում, կոնտակտների մեկուսացում, առանց թվային գործիքների կիրառման, ընդհանրապես 49%-ով է կրճատվում այդ վարակի տարածումը։ Դե շատ խոսվում է իհարկե մեր ամենամոտիկ հարևաններից մեկի, մեր եղբայրական երկրի Վրաստանի մասին, որոնք իրոք ֆենոմենալ լավ արդյունքներ են ցույց տալիս, եւ դա բնական է, շատ նորմալ եմ համարում, որ ցանկացած երկիր ուսումնասիրի եւ այն դրական ինչ որ կա հարևանների մոտ քաղի, այսինքն իրենք ի սկզբանե սահմանափակեցին շփումներ այլ երկրների հետ, կասեցրեցին թռիչքները, շատ արագ ներդրեցին կարանտին, բայց այդտեղ սկսվում են արդեն որոշ տարբերություններ, իրենք շատ ավելի լավ էին հետևում այդ կարանտինին եւ շատ ավելի ուժեղ վերահսկողություն էին անում, եւ այդ թվում նաեւ տուգանքների տեսանկյունից մեր հասարակությունը մեծ տուգանքներից վախենում է։ Մենք մտածում ենք, որ մեծ տուգանքները դա բյուջեի լցնելու միջոց է, եւ միշտ քննադատում ենք, բայց այնինչ մեծ տուգանքը դա կանխարգելիչ միջոց է։ Փոքր տուգանքը դու կխախտես, կվճարես, կանցնի կգնա, էլի կխախտես, կվճարես, այսինքն մեծ տուգանքի դեպքում դու մի քանի անգամ կմտածես արդյոք արժի խախտել թե չէ։ Բայց ամենայնիվ մենք սահմանեցինք համեմատաբար փոքր տուգանքներ, եւ սա էլ իր հերթերն ունեցավ, որ մենք այդքան էլ լավ չհետևեցինք նրան, եւ ունենք այն ինչ ունենք, այսինքն